ձեր ուշադրությանը ներկայացվում Երևանի Բրյուսովի անվան պետական լեզվահասարակագիտական համալսարանը հիմնադրամի վերակազմակերպելու որոշման նախագիծը, որոշումը կապված է ընդհանուր քաղաքականության հետ և ապահովում է հիմնադրամի կարգավիճակով համալսարանական ինքնավարություն։ Հիմնադրամների անցնելու քաղաքականությունը պայմանավորված է ինչպես մեր ուղական համակարգի առավել օպտիմալ ձևաչափ ունենալու հետ, այնպես էլ միջազգային պարտավորություններով, մասնավորապես Եվրոպայի համալսարանական ասոցիացիայի Բոլոնիայի գործընթացի ուղղակի պահանջի համալսարանական ինքնավարության բարձրացումը և մեծ մասը աշխատում են հիմնադրամների կարգավիճակով։ Նաև այս նախագիծը, ինչպես նախորդ երկուսը, համահունչ է վարձագույն կրթության օրենքի նախագծին, որը կառավարություն ավարտական փուլում է և կփոխանցենք սեպտեմբեր ամսին արդեն ազգային ժողովի հաստատմանը։ Խնդրում ենք հաստատել։ Ինչն ենք փոխանցում սեպտեմբերին։ Բարձրագույն կրթության օրենքի նախագիծը։ Եվ մեկ օր ժամանակ ձևակերպումների խնդիր կա աշխատակազմի հետ վերջնականներ աշխատելու։ Շատ լավ, հարցեր, առարկություն։ Պարոն Մկրտչյան, մենք վստահենք, որ այս կարգավիճակը, այս բանաձևը հիմնադրամ ամենաիդեալականն է այսօրվա համար։ Այլ ձևաչափ չունենք և հիմնադրամի մեր բարձրագույն կրթության օրենքի նախագծով փորձում ենք բարձրագույն կրթության համակարգի համար լրացուցիչ իրենց յուրահատկությանը բնորոշ ձևակերպումներ տա պահանջարկել։ Աշխարհի բոլոր առաջավոր համալսարանները աշխատում են իբրև ֆաունդեյշն, իբրև հիմնադրամներ, այսինքն ինքը այլ ձևաչափ չունի։ Եթե անունը ֆաունդեյշն է, իսկ մեջի լցրած է նույն ֆաունդեյշն։ Հենց բարձրագույն կրթության օրենքով երկու բան ենք տալիս, և ակադեմիական ազատությունը անջատում ենք ինստիտուցիոնալ ազատությունից, այսինքն համալսարանի ռեկտորը արդեն այս նոր ձևաչափով ինքը արդեն ադմինիստրատիվ աշխատող է, իսկ գիտխորհուրդը ինքը առանձին ընտրում, այսինքն այս երկու բանը։ Դուք խոսում եք օրենքի մասին։ Եվ այստեղ արդեն կանոնադրությունների մեջ սա ֆիքսված է, պարոն Մկրտչյան, որպես ռեկտորի, որպես մենեջերի հանդես գալու փաստ։ Շատ լավ, հարցեր, առարկություն չկա, շնորհակալություն։